հաղթահարել եք։ Կարող եք նստել։ Ձեզ այնքան շատ սպասողներ կան դրսում, բայց Չէ, ինչ չի եղել որ։ Լավ եմ, լավ եմ, լավ կլինի, երևի լավ կլինի։ Վերջին հաշվով Աստծո գործ է, ինչ կլինի, կլինի։ Լավ։ Այսօր առավոտյան արթնանալուց հետո ինչի մասին մտածեցիք։ Ձեզ համար շատ կարևոր օր է, վարպետ։ Մտածեցի, որ հետաքրքիր կլինի ծնված օրս մահանա։ Չէ։ Բա ինչ, ուրիշ ինչ մտածես։ Հաղթահարել եք, վարպետ։ Դա Աստված։ Անելիքներ ունեմ շատ։ Խնդիրս դա է։ Ցավալի կլինի, որ չավարտեմ։ Վարպետ, իսկ ինչ էիք այսօր հիշում։ Ինչ էիք մտածում։ Գիտեք ինչ, մի ամբողջ ապրած կյանք, 83 տարի է, շշմելու շատ-շատ է։ Հանկարծ իրեն մանրամասներով մինչև անգամ առաջ դե գալիս, հետաքրքիր է։ Մտածում ես, թե այս բոլորը դու ես ապրել, դու ես անցել, դու ես սխալվել, դու ես հաղթահարել։ Շատ հետաքրքիր է։ Դերասանի կյանքը շատ հարուստ կյանք պարզվում է։ Ո՞ր ակնթարթները կուզեիք կրկնել։ Ո՞ր ապրումները կուզեիք կրկնել։ Իհարկե, առաջին քայլերը թատրոնում, բեմի վրա, առաջին երջանիկ, ամենաերջանիկ տարիները, ամենամեծ մեծ հույսերը, հետ էին դրանք։ Դե վերջին հաշվով մարդը ինքը իրեն քննադատն է և չգիտեմ ուրիշների մոտ ինչպես, շատ հաճախ ես հիշում եմ իմ թերությունները, իմ սխալները, որի համար էլ ինձ շարունակում եմ պախարակել չարած բաների համար կամ սխալ արած բաների համար։ Պետք է միշտ լսել հոգու կանչին, ինչ որ թելադրում է, ինչ որ հուշում է, հուշում է, ինչ է հուշում։ Պետք է ուշադիր լինել։ Այդ հոգին միշտ, ոչ, ոչ։ Ինչ է։ Ոյ։ Դա, դա։ Վարպետ, այսօր ձեզ ովքեր շնորհավորեցին։ Տեսնում եմ հիվանդանոցի բակում շատ են ձեր մանկության ընկերները։ Հա, ընկերներս բոլորը, վարչապետը մինչև անգամ, կապ։ Շատ մարդիկ իմ ընկերները հիմնականում։ Ասում են, մարդը միշտ հաշիվ է տալիս ինքն իրեն ծննդյան օրը։ Ես շատ ինքս իմ նկատմամբ խիստ եմ շատ։ Եվ բաներ կա, որ չեմ կարողանում ինձ ներել, բաներ, որոնք պիտի չարվեր կամ որոնք պիտի արվեր նույնիսկ։ Վարպետ, ասում են, դերասանի կյանքը իրենը չի, ապրում է բեմի համար, ապրում է հասարակության համար, ապրում է կարծիքի համար, հասցնում եք ապրել ձեզ համար։ Չէ, ըստ երևույթին չէ, չի հաջողվել։ Դա Չեմ կարող հիմա ասել ինչ էր դա։ Ուրիշի ապրած կյանքեր էին, ուրիշի գործունեություն, ուրիշ մարդիկ, բայց քո հոգով անցած, քո սրտով անցած, քո էության մեջով անցած, դառնում են նաև քոնն են դառնում են ինչ-որ չափ։ Իսկ այսօր ումից եք սպասել, ում եք հետաքրքրել։ Աջան։ Այսօր ումից եք ինչ-որ բան սպասում կամ ինչ եք սպասում Աստծուց, մարդկանցից։ Գիտեք, ինչ եմ սպասում։ Դե, այս տարիքում ինչ կարող ես սպասել։ Ժողովուրդ ասում է, ուրեմն, հոգիս չառած, միտքս չառնես Աստված։ Նախ դրա մասին եմ մտածում, որ իմ ուղեղը տեղում լինի, բեռ չդառնամ որևէ մեկի, ցավ չդառնամ որևէ մեկի։ Եվ վերջապես, եթե ապրում եմ, շնչում եմ, կարողանամ գործ անել։ Եվ ինձ միշտ մեղավոր եմ զգացել, երբ որ չեմ աշխատել, կարողացել եմ կամ չեմ աշխատել, կամ պարտականությունից չեմ կատարել։ Պետք է ապրել երկու դեպքում։ Առաջինը պետք լինելու համար, հա, որևէ մեկին, սկսած քո հարազատից, վերջացրած, ասենք, քո ժողովրդով, քո պետության համար։ Եվ պետք է ապրել գործելու համար։ Եթե չես գործում, չես աշխատում, իմաստ չունի ապրել։ Ձեզ միայն կամք ենք մաղթում, ուժ։ Շնորհակալ։ Շատ ենք շնորհակալ։ Բարի։ Ձեր շնորհավորանքը չեք բացում։ Այո։ Ձեր շնորհավորանքը չեք բացում։ Եղավ, շնորհակալ եմ, բարև։